Ես ոչ մեկ հետ չեմ գնալու, եթե ես պայքարել եմ, ասել եմ, որ ասեն, թե ինձ ձերբակալել են, եվ միակ մարդ եմ եղել, որ ասեն, պետք է 100% հրաժարական տա, հիմա երբ իշխանությունը, կառավարությունը թուլացել է, արդեն սաղ դարել են ընդդիմադի, ասում, Սարուկյան դարել է արդեն, որ պետք է Փաշինյանը արդեն կոալիցիան կապում։ Դա հիմնական հայտարարությունը, սուտ ասել, գիտեք Սարուկյանին, Սարուկյանի պահվածն են խոսքել, որ ինչ ասել է, դա ինչ է մեզ պահել է եւ պահպանի։